ես անձերի նկատմամբ ոչինչ չունեմ, ես կուզենամ օգնեմ ցանկացած մարդու եւ կուզենամ կոչ անել, որ այդ հանձնաժողովում հավաքվեն, որպեսզի մենք կարողանանք կառավարությունից բերած փաստաթղթերը ճիշտ հասկանանք, թե խոսքը ինչի մասին է գնում եւ կարողանանք արագ ընդունել։ Սա առաջինը։ Երկրորդը, շատ խոսվեց Հայաստանի Հանրապետությունում այսօր տնտեսության իրական վիճակի մասին, որը որ իրականության հետ ոչ մի կապ չունի։ Հայաստանի տնտեսությունը դինամիկ զարգանում է։ Նախ առաջինը պետք է նայել այլ տվյալներ։ Առաջինը մենք պետք է հասկանանք արտահանումը ինչ կառուցվածք ունի։ Եվ ես համաձայն եմ, որ պետք է Հայաստանի Հանրապետությունում գնացող պղնձի խտանյութը պետք է շատ քիչ տոկոս կազմի մեր համախառն ներքին արդյունքի մեջ։ Եվ մենք պետք է դիվերսիֆիկացնենք, ցանկացած միկրո ոլորտ պետք է ծնվի Հայաստանում եւ դա պետք է հարկեր վճարի։ Այսօր, երբ որ մենք կառուցվածքը նայում ենք արտահանման եւ ներմուծման, շատ հետաքրքիր կառուցվածք կա ներմուծման առումով։ Մինչև 800 միլիոնի սարքավորումներ է գալիս Հայաստանի Հանրապետություն։ Այդ 800 միլիոնի սարքավորումը դրանք հավելյալ արժեք ստեղծող սարքներ են, դրանք գալիս են, որպեսզի այս կամ այն ոլորտում այս կամ այն արտադրությունը տան, եւ այդ արտադրությունը պետք է արտահանվի կամ ներքին կարիքների համար, կամ պետք է փոխարինի ներմուծվող այս կամ այն ապրանքին։ Շատ լուրջ աշխատանք ունենք մաքսային եւ հարկային հատվածում։ Ինչու՞։ Որովհետեւ միշտ մենք սիրել ենք օտարի ինչ-որ գործողությունները օտարին լսել, բայց մի կարևոր բան կա։ Մենք ոչ մի պրոտեկցիոն գործիք չենք օգտագործում մեր ներքին արտադրողին պաշտպանելու համար, բայց շատ երկրներ ունեն պրոտեկցիոն գործիքներ։ Իհարկե համաշխարհային առևտրի կազմակերպությունը հատուկ նորմեր է սահմանում, բայց դուք պետք է ոնց որ որոշակի այդ նորմերից խուսափող այլ կարգի օրենքների միջոցով կարողանաք պրոտեկցիոն քաղաքականություն վարեք, որպեսզի մեր արտադրողները կարողանան առավել մրցունակ լինել։ Սա այս հատվածի մասին էր, որ ես շատ կուզենայի ասել։ Հիմա անցնենք, ասում եք պարտքը, պարտքը։ Ինչ պարտք։ Կամ երբ որ ասում ենք, գիտեք ինչ, հիմա ինչ ա լինելու հայնում, տնտեսությունը փլուզվում է։ Այսօր արդեն 2.5 ամիս է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը միջամտում է, արտարժույթ է ձեռք բերում, որպեսզի դրամը առավել չկայունանա եւ արտահանումը չկանգնի։ Դուք ինքներդ կարող եք արտաքին պահուստները նայել, որը 3 միլիարդ անցել է, արդեն 3 միլիարդ 100 միլիոնն է անցել, այդ ինչի հաշվին է անցել։ Երբ որ միջամտում է, շատ արտարժույթ է, շատ դոլար է գալիս Հայաստանի Հանրապետություն, եւ այդ դոլարը պարտադիր պետք է գնեն, որպեսզի դրամը առավել չկայունանա եւ մեր արտահանումը չկանգնի, եւ դուք չտուժվեք որպես արտահանող ձեռնարկություն։ Հիմա կուզենամ ձեռնարկությունից երկու փաստ ասել։ Ես խնդրում եմ, դուք բոլորդ մեր բարեկամներն ու ընկերներն եք, բայց պետք է բոլորս իրար ճիշտ հասկանանք։ Ես էլ եմ իմ կյանքում շատ սխալվել, ցանկացած մարդ սխալվում է, ցանկացած մարդ կարող է իր գործունեության ընթացքում սխալներ անի։ Երբ որ սեփականաշնորհվել է պղնձամոլիբդենական գործարանը, ես չգիտեմ ովքեր են եղել այդ խորհուրդ տվողները։ Գրված է, մինչև անգամ հոդվածները կան, ես նոր դա էի ուսումնասիրում։ Սեփականաշնորհման արդյունքում այդ պայմանությունը, որ ձեռք է բերվել, 2 տարվա ընթացքում պետք է գումարը վճարեին։ 2 տարվա ընթացքում պետք է վճարեր առաջի տարին 45 միլիոն, հետո 87 միլիոն, ինչ որ 132 միլիոնի մասին է խոսքը։ Ձեռք է բերել 60%-ը օտար քաղաքացի, որը ինստիտուցիոնալ ոչ մի նմանատիպ գործարանի հետ կապ չի ունեցել մինչև ձեռքբերումը։ Դրանից հետո Հայաստանի Հանրապետությունն է կառավարումը իրականացրել, մենեջմենտը, մեր քաղաքացիները, նրանց ջանքերով է դա զարգացել եւ տվել եկամուտներ։ Այդ պարոնը կամ այդ կազմակերպությունը Հայաստանից, չգիտեմ, դուք կարող եք ինձ օգնել, դա իմ կարծիքով, այսպես ասեմ, որ 500 միլիոն դոլարից ավել գումար է տարել։ Ես ուզում եմ հասկանամ, իսկ չէին կարող այդ կառավարիչները այդ 500 միլիոնի տերը դառնային, թե պետք է անպայման օտարը լիներ, որը ինստիտուցիոնալ կառույց չի ունեցել, ոչ մի ինստիտուցիոնալ կառույց, կառավարումը եղել է հայկական կառավարիչների ձեռքում եւ 500 միլիոնը Հայաստանից 10 տարուց ավել կամ 600 միլիոն դուրս է եկել։ Ինչու համար։ Ես այսօր գիտեմ դրանից հետո ոնց են, ինչպես է երրորդ նախագահի փեսան հարձակումներ գործել, մասնաբաժին փոխել։ Ես դրա վրա ուշադրություն չեմ դարձնում, որտեվ Հայաստանում բլոյից գնում է գլոյին, գլոյից գնում է, բայց այլ երկիր գնալը ու անհասկանալի ձևով պնդելը, որ պետք է այսինչ մարդը լինի 60%-ի տերը, ես չեմ ընդունում։ Հայաստանում էլի այդ գումարը կդրվի, ինչ-որ կներդրվի, մի ինչ-որ շենք կկառուցվի։ Եվ դրանից հետո ուսումնասիրել եմ, հարց ու փորձ եմ արել, ասել եմ, արդյոք այդ մարդը մի շենք, շինություն, մի նոր արդյունաբերություն, մի կոոպերացիա, մի հզոր մի համակարգ, մի նոր տեխնոլոգիա, մի ինովացիոն մի բան բերել է Հայաստան։ Ոչ, չի բերել։ Ներդրել է, ոչ, չի ներդրել։ Ներդրում բառն ասեցի։ Ինչ եք ուզում այդ ներդրումներից։ Դուք Հայաստանի Հանրապետությունում պատկերացնում եք, դուք խոշոր գործարանի բաժնետեր եք կամ ձեր եղբայրը կամ ձեր ընտանիքի անդամը։ Հայաստանում, բացի այդ խոշոր ձեռնարկությունից եւ մի քանի այլ ձեռնարկություններից, որոնք որ արդեն սեփականատեր ունեն, այսօր 150 միլիոն դոլար որտեղ կարող եք իրացնել, ներդրում կատարել եւ դա մրցունակ լինի, վնասով դուրս չգա։ Շատ բարդ է։ Այդ 2.6 միլիարդ եվրոն որ տվել են, ես միջով անգամ հիմա մտածում եմ, մենք 5 տարում կարող ենք դա իրացնել, թե ոչ։ Այդ ինչ ծրագրեր, այդ ինչ նախագծեր պետք է լինի, որ մենք կարողանանք 5 տարում իրացնել։ Դուք մոռանում եք, որ Հայաստանում 3 միլիոն բնակչություն կա։ Այդ ինչ պետք է անենք մենք, որ այդ գումարները կարողանանք արդյունավետ իրացնել, արդյունաբերություն ստեղծել տենց կարճ ժամանակահատվածում, դա դառնա մրցունակ, դա սկսի արտահանում կատարել, այդ գումարները գա Հայաստանի բյուջե։ Դինամիկ զարգանում է Հայաստանը, գյուղատնտեսությունը ֆանտաստիկ ձևով զարգանում է, ինստիտուցիոնալ ջերմոցները զարգանում են, մարդիկ հասկացել են, կարողանում են եկամուտ ունենալ։ Հավասար պայմանները ունի բանաձև։ Եթե հավասար պայմաններ են, զոռբայություն չկա, անօրինականություն չկա, ուզեք, չուզեք զարգանալու է։ Մարդիկ գալու են, ներդրում են իրականացնելու։ Իհարկե մեզ մոտ կրթական համակարգը շատ վատ վիճակում է, մենք պետք է բարեփոխումներ իրականացնենք խորքային, որովհետև այն մասնագիտությունները, որոնք որ Հայաստանին պետք են, միջև անգամ դրա մասին տեղյակ էլ չեն, ինչի կարիք կա։ Հետո շատ արագ է փոխվում ամեն ինչ։